Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ։ Փաստինֆո եթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Իրանի դեմ ռազմական գործողությունները սպառնում են գրկել ողջ տարածաշրջանը։ Եմենի հութիներն են հայտարարությամբ հանդես եկել, որ միանում են Իրանին Միացյալ Նահանգների դեմ պատերազմում։ Ինչ կարող են անել հութիները եւ ինչ անակնկալ կարող են մատուցել։ Նրանց հսկողության տակ կարող է անցնել Բաբ էլ-Մանդեբի նեղուցը, որը Հորմուզի նեղուցի նման հսկայական նշանակություն ունի համաշխարհային տնտեսության համար։ Եվ եթե հութիները փակեն նաև Բաբ էլ-Մանդեբի նեղուցը, ըստ էության համաշխարհային տնտեսությունը կարող է փլուզվել առհասարակ։ Նավթի գների մասին էլ չենք ասում։ Միայն Հորմուզի նեղուցի փակ լինելու պատճառով նավթի գները արդեն անցնում են $100։ Եթե այս երկրորդ նեղուցն էլ բացվեց, փորձագետները նշում են, որ 1 բարել նավթի գինը կարող է հասնել մինչև $200 ԱՄՆ։ Բացի այդ, այստեղ խնդիրը միայն տնտեսականը չէ։ Հութիները բավականին լուրջ գլխացավանք կարող են ստեղծել եւ Սաուդյան Արաբիայի եւ Իսրայելի համար եւ այդ հատվածից սկսել ռմբակոծել երկրորդ ճակատ բացելով, իսկ ավելի ճիշտ երրորդ ճակատ բացելով Իսրայելի համար։ Քանզի Հեզբոլլահը եւս ակտիվ միջամտում է ռազմական գործողություններին եւ ցույց է տալիս ուսումնասիրությունը, որ Հեզբոլլահն ըստ էության ոչնչացված չէր։ Եվ Իսրայելի ղեկավարության այն խոսքերը, թե Համասի նման Հեզբոլլահը եւս կարելի է ասել դուրս է եկել շարքից եւ Իրանը մնացել է միայնակ, այդպես չէ։ Շիա աշխարհազորայինները Իրաքում բավականին լուրջ դիմադրություն են ցույց տալիս, լուրջ անակնկալներ մատուցելով Միացյալ Նահանգներին։ Միայն մեկ օրվա մեջ 2 լիցքավորիչ ինքնաթիռ է խփվել Իրաքի երկնքում, ինչը Միացյալ Նահանգների ռազմաօդային ուժերի համար հսկայական ողբերգություն կարելի է որակել։ 6 օդաչու զոհվել է եւ Միացյալ Նահանգները ընդունել է այդ փաստը։ Սաուդյան Արաբիայում տեղակայված ամերիկյան ռազմաբազայում եւս 5 լիցքավորիչ ինքնաթիռ է ոչնչացվել կամ նրանց գործունեությունը դարձել է այլևս անհնար։ Այսինքն տարածաշրջանում Իրանի պրոքսիները սկսել են աշխատել եւ այն դիմադրության առանցքը, որ ձևավորել էր Իրանը Միացյալ Նահանգների, Իսրայելի եւ նրանց դաշնակիցների դեմ, ըստ էության միսու արյուն է ստանում։ Սա արվել է դեռևս 2016 թվականին, երբ գեներալ Սուլեյմանին սկսեց նախաձեռնել դիմադրության առանցքի ձևավորումը տարածաշրջանում Միացյալ Նահանգների եւ Իսրայելի շահերի դեմ, եւ դա ըստ էության սկսել է աշխատել եւ բավականին լուրջ աջակցություն է Իրանին։ Իսկ Իրանն էլ իր հերթին ամեն ինչ անում է, որպեսզի ոչ միայն չպարտվի, այլև առավելագույն կերպ տարածաշրջանում Միացյալ Նահանգների նկատմամբ բացական դիրքորոշում ձևավորվի։ Արդեն արաբական աշխարհում հասարակ քաղաքացիների շրջանում բավականին լուրջ բողոք է բարձրանում առ այն, որ Միացյալ Նահանգների պատճառով իրենց պետությունները հարվածներ են ստանում Իրանից, բայց այստեղ հետաքրքիրն այն է, որ նրանք հիմնականում չեն մեղադրում Իրանին, քանզի Իրանի եւ մեդիա դաշտը եւ ռազմաքաղաքական ղեկավարությունը բազմիցս եւ ներողություն են խնդրել հարևան երկրներից եւ ցույց տվել, որ նրանք հարևան պետությունների դեմ չեն պայքարում։ Եվ եթե Միացյալ Նահանգները դուրս բերի իր բազաները Մերձավոր Արևելքից եւ հատկապես Պարսից ծոցի շրջանից, ապա այդ պետություններին Իրանը բնականաբար չի հարվածելու։ Հիշեցնեմ, որ Իրանի պահանջներից մեկն էլ հենց դա է բանակցությունների համար։ Միացյալ Նահանգները ընդհանրապես պետք է դուրս գա Պարսից ծոցի շրջանից եւ դուրս բերի իր ռազմական բազաները։ Ինչևէ, սպասենք տեսնենք, թե իրադարձություններն այստեղ ինչպես են զարգանում։ Մյուս թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, հետխորհրդային տարածքի հետ է կապված, բայց անմիջական կապ ունի առաջին թեմայի հետ։ Ուկրաինան հայտարարել է, որ ինքը Իրանի դեմ կօգնի Իսրայելին եւ Միացյալ Նահանգներին որսալու իրանական հարվածային անօթաչուները։ Դրանից անմիջապես հետո հետևում է Իրանի պաշտոնական պատասխանը Ուկրաինային, որով նշվում է, որ ուկրաինական ողջ տարածքը Իրանի համար հայտարարվում է օբյեկտիվ թիրախ եւ Իրանը ցանկացած բայի կարող է հարվածել Ուկրաինայի ցանկացած հատվածին։ Մի կողմ թողնենք այն հանգամանքը, թե Իրանը կարող է հարվածել Ուկրաինային, թե ոչ։ Այստեղ խնդիրը բոլորովին այլ է։ Իրանի զգուշացումը ըստ էության վերաբերում է ոչ միայն Ուկրաինային, այլև հետխորհրդային բոլոր պետություններին, որոնք կարող են անհարմարություններ պատճառել Իրանին։ Այդ պետությունների շարքում է եւ Ադրբեջանը, այդ պետությունների շարքում է նաեւ Թուրքմենստանը։ Ինչու ենք այդպես կարծում։ Վերջին շրջանում ակտիվացել են խոսակցությունները առ այն, որ Միացյալ Նահանգները կարող է ռազմական օպերացիա իրականացնել Իրանից ընդամենը 25 կիլոմետր հեռավորության վրա գտնվող, բայց նրա տարածքում համարվող Հարկ կղզու նկատմամբ, որտեղ կենտրոնացված է Իրանի նավթի 90%, այսինքն պահեստարաններն այնտեղ են գտնվում եւ այդտեղից է Իրանը արտահանում իր նավթը։ Իսկ այդ ամենը կարող է իրականացվել ծովային հետևակայինների միջոցով։ Իսկ որտեղ են տեղակայված մոտ տարածաշրջանում Միացյալ Նահանգների ծովային հետևակայինները։ Մեր նախորդ հանդիպումներից մեկի ժամանակ դեռ մինչև պատերազմը սկսելը նշել էինք, որ Թուրքմենստանում են տեղակայված Delta Force ամերիկյան
հատուկ նշանակության ստորաբաժանումները, եւ ըստ էության նրանք էլ հենց պատրաստվում են հարկ կղզու գրավմանը։ Իհարկե խնդիրն այն չէ, կկարողանան գրավել այդ կղզին թե ոչ։ Խնդիրն այն է, որ հետխորհրդային տարածքը եւս կարող է ընդգրկվել այս պատերազմի մեջ, պատերազմը դարձնելով ոչ միայն տարածաշրջանային, այլև մոտ համաշխարհայինի։ Քանզի այն պետությունների թիվը, որոնք արդեն մասնակցում են այս ռազմական կոնֆլիկտին, մոտ է այն պետությունների թվին, որոնք մասնակցել են երկրորդ համաշխարհային պատերազմին։ Սա բոլորին է վերաբերվում եւ հետխորհրդային տարածքի, հատկապես Իրանի հարևան պետությունները կշռադատված քաղաքականություն պիտի վարեն, թույլ չտալով, որպես իրենց տարածքները օգտագործվեն Միացյալ Նահանգների եւ նրանց դաշնակիցների կողմից Իրանի նկատմամբ թշնամական գործողություններ իրականացնելու համար։ Սպասենք տեսնենք, թե այստեղ եւս իրադարձությունները ինչպես են զարգանալու։ Եվ վերջին թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, Եվրոպական միություն Միացյալ Նահանգների հարաբերություններին է վերաբերվում։ Եվրոպական միության դիվանագիտության նախկին ղեկավար Բորելը կասկածի տակ է դրել Միացյալ Նահանգների նախագահի հայտարարությունն առայն, թե Միացյալ Նահանգները հաղթել է Իրանի դեմ պատերազմում։ Բորելը նշել է, որ 1945 թվականից ի վեր Միացյալ Նահանգները ոչ մի պատերազմում չի հաղթել, հետևաբար չի կարելի խոսել մի բանի մասին, որը առհասարակ չկա։ Իսկ Եվրոպական միության գործող ղեկավարներից Կայա Կալասն էլ բացահայտ նշում է, որ Միացյալ Նահանգների հիմնական նպատակն է քանդել Եվրոպական միությունը։ Եվրոպայում կարծես սկսում են հասկանալ Միացյալ Նահանգների խաղի իմաստը։ Կարծես սկսում են հասկանալ, որ ուկրաինական պատերազմում իրենց Միացյալ Նահանգները ներքաշեց, հետագայում նրանց միջոցով իր աշխարհաքաղաքական շահերը սպասարկելու համար։ Իսկ Եվրոպական միության վրա մնաց պատերազմի ողջ ծանրությունը, ուկրաինական փախստականներ ընդունելու ողջ ծանրությունը, ինչպես նաև պատերազմը ֆինանսավորելու ողջ ծանրությունը, քանզի Միացյալ Նահանգները Տրամպի նախագահությունից սկսած այլևս հայտարարեցին, որ իրենք զենք չեն մատակարարելու Ուկրաինային իրենց սեփական միջոցների հաշվին, բայց իհարկե սիրահոժար պատրաստական են Եվրոպական միության ծախսերով այդ զենքը շարունակել մատակարարել Ուկրաինային։ Մեր նախորդ հանդիպման ժամանակ նշել էինք արդեն, որ այդ զենքի մատակարարումներն են այսօր դրված կասկածի տակ, քանզի այդ զենքը, որը պետք է ուղղվեր Ուկրաինա, այժմ ուղղվում է Մերձավոր Արևելք Իրանի դեմ պատերազմում։ Այնպես որ կարծում ենք, որ Միացյալ Նահանգներ Եվրոպական միություն հակասությունները դեռ ավելի են խորանալու եւ սպասենք տեսնենք իրադարձությունների հետագա զարգացմանը։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ, իսկ ձեզ հիշեցնեմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ շնորհակալ ենք այն նվիրատվությունների համար, որ արվում է ձեր կողմից ալիքի աշխատանքն անխափան ապահովելու համար։ Այսօր այսքանն է, շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ անգամ։